Ձերբակալեք, տանեք, պրծնենք, ախպեր։ Ձեզ չեք բացառում, որ ձեզ էլ կձերբակալեն։ Այ իմ համար հեչ տարբերություն չկա, հե, ինչ տարբերություն, ես թե եղբայրս։ Պարոն Կարապետյան, բայց Վсё։ Բանն ա, որտեղ ա։ Չեն ձերբակալել, մամուլում Չեն հասցրել, բայց շուտով կձերբակալեն։ Սպասում եմ։ Պարոն Կարապետյան, Լավ, վերջացրինք էլի, հիմա ամեն դեպքում հասկանալի չի դժգոհությունները իշխանության, որովհետև դուք չեք դադարել օգնել Հայաստանի Հանրապետությանը տարբեր ծրագրերի, ինչ նախնդիր է։ Էդի իրանց խնդիրն է, էդի արդեն մեր խնդիրը չի։ Ես ասեցի, նա ով հակառակ դրան մի բառ է օգտագործում, մի քիչ պետք է իրեն հաշիվ տա։ Ասում են աշխարհաքաղաքական կենտրոնների կողմից է պարոն Կարապետյանն այս ամենն անում։ Ես Տաշիրից եմ եկել, ես չգիտեմ որտեղից են գալիս, ես Տաշիրից եմ եկել։ Դե հա, դե փաստորեն այդ Տաշիրն էլ քաղաքական ինչ որ նշանակություն ունեցավ, էլի աշխարհաքաղաքական։ Հետի մեզ մեր համար մեծ պատիվ է, ասեմ ձեզ։ Ասեցի, մենք մշեցի։ Վերջ։ Մենք պատրաստ ենք ամեն ինչին։ Ինչը ասվել է, ճիշտ է ասվել։ Դեռ քիչ է ասվել։ Ես էստեղ շարունակում որ առաջինը ինձ ձերբակալում, որտեւ ես էլ ինչ-որ բան խոսեցի։ Կհուշեք, որ ինձ էլ տանեք, որտեւ արդեն խոսել եմ։ Всё, վերջացինք, երեխեք ջան, հիմա քո մանկապարտեզ չի։ Ինչը պետք է ասեցի։ Պարոն Կարապետյան, այնուամենայնիվ, քանի որ նշեցիք, որ տանն է Սամվել Կարապետյանը, տեղեկությունը Այնուամենայնիվ, եւ քանի որը համարյա նույն բաներն են, քանի որ ասեիր կամ այնուամենայնիվ։ Նկատի ունեմ տեղեկությունը, որ ձերբակալել են, փաստացի հերքեցիք, ասացիք տանն է, իսկ խուզարկությունների մասին ի՞նչ կասեք, խուզարկություններ եղել են։ Եղբայր, ես ձեր հետ կանգնած եմ, ես գիտեմ տանը ինչ է կատարվում, ես առավոտվանից ստեղ եմ։ Ինչ ուզում են, թող անեն։ Լավ, լավ։ Կա պետություն, կա համապատասխան մարմիններ, համապատասխան մարմինները օրենքի սահմաններում թող գործեն։ Միայն օրենքի սահմաններում։ Վաղը ամեն մեկը իր արածի համար պատասխան է տալու։ Ես էլ իմ արածի համար։ Մենք այս պահին տեղեկացանք, որ Սամվել Կարապետյանը ձերբակալված չէ, հայտնեց 168 թեմի հարգելի հետևողներ, Կարեն Կարապետյանը նշեց, որ Սամվել Կարապետյանը ձերբակալված չէ, տանն է։ Կարեն Կարապետյանը ասաց, որ առավոտից այստեղ կանգնած է, որ իրեն ձերբակալեն։ Այստեղ չեն։ Մոտիկից վերցրեք, եթե մեկը ստեղ է, որ այդ մուլտիկները ցույց տա կմեկով։ Չնայած մեկի մետաստազներ էլ կա, չէ՞, ստե ոնց որ։ Ո՞ւմ նկատի ունեք։ Դուք ավելի լավ գիտեք։ Ես շուտվանից քաղաքականության մեջ չեմ, արդեն մոռացել եմ, ով ում բարեկամն է։ Քաղաքական հրահանգ տեսնում եք այս ամեն ինչում։ Ես այս պահին պատրաստ չեմ որևէ հարցի պատասխանել, անհրաժեշտության դեպքում ես կխոսեմ։ Այդքան էլ թլիկ չեմ, էլի։ Ես դուք տեսնում եք, ես ձեզ եմ հարց տալիս։ Դուք տեսնում եք, ինձ լուսավորեք, որտեղ շուտվանից քաղաքականության մեջ եմ, լուսավորեք։ Միգուցե տեսնում եք, հուշեք ինձ։ Աչքիներս դնեմ, որ լավ տենամ ձեզ։ Դե սկզբում պարոն Ամեն ինչ լավ ալնելու։ Եթե ես չեմ տխրել, դուք ինչի եք տխրում։ Չէ, ես ձեզ պարզապես հարցադրում եմ անում, կապ տեսնում եք Սամվել Կարապետյանի հայտարարության, հետո Նիկոլ Փաշինյանի։ Ես ասեի այս պահին ես չեմ խոսելու, պատ է պահին ես կխոսեմ։ Եվ մանրամասն կխոսեմ։ Ասում, որ հնարավոր է ձեզ այստեղից ձերբակալեն։ Չէ, եկել են Փաշինյանն ասում է, սա Հայաստանի Հանրապետությունն է, հույս ունեմ պետության համը բերաններդ կմնա։ Թող այդպիսի հույս ունենա։ Մենք էլ հույս ունենք, որ պետության համը մեր բերանում կմնա։ Լավ հույս է։ Այսինքն ինչ է նշանակում, այսինքն էլ պետություն չենք ունենալու, մեկը պետությունն էլ ալնելու, մենք էլ չլինենք, մեր թոռներն են ալնելու, չէ՞։ Էդ ինչ բան է, հարցադրում է։ Իրեն հարցրեք, նման բաները ես ոնց մեկնաբանեմ։ Դե ամեն դեպքում նա ձեզ է ակնարկում։ Դե գիտես ինչ, չի կարելի մանրանալ, ես ասի մանկավարժի տղա ենք մենք։ Ես էլ կարամ փողոցում մեծացել եմ, էլի, բայց ես իրավունք չունեմ, մանկավարժի տղա եմ, փողոցային լեքսիկոնով խոսել։ Իսկ Նիկոլ Փաշինյանը ինչու է փողոցային լեզվով։ Ես իրան ոչ լսում եմ, ոչ տենում եմ, ու ընդհանրապես մոռացել եմ։ Ես իմ գլուխը առած իմ գործերով եմ զբաղված։ Իմ թոռներին եմ ես ասում։ Իսկ հիմա ինչ որ բանի եք պատրաստվում, այսպես շատ հավաքվել Չէ, չէ, մեր բարեկամներն են եկել են, շատ հավաքվել են, իբրև մենք զանգեցինք, եկան, լսել են, եթերից լսում, գալիս են, էլի։ Իմ Մի խումբ անձանց տարել են, ում են տարել, ինչ։ Ես տեղյակ չեմ, հենց նոր իմացա, դարպասների դեմից ում բռնա տարել են։ Կոնկրետ տեղյակ չեմ։ Բնականաբար մեր բարեկամները կնան։ Ինչի շրջանակներում է այս ամենը։ Այսինքն ինչ վարույթ կա, ինչն է պատճառը։ Լսի, աղջիկ ջան, ես քաղաքականության մեջ 30 տարի եղել եմ։ Դուք ինչի չեք կարա, այս կողմից պտտեք, այն կողմից հարց տաք, ես ինչ որ ասում եմ, այդքանով բավարարվեք։ Ներողություն, իսկ բոլոր 10-ն էլ ձեր բարեկամներն են, թե Դե ես պատահաբար հարևաններին են։ Նոր ասեցի, տեղյակ չեմ։ Հենց նոր ինձ ասեցին, որ դարպասների մոտից ում բռնել տարել են։ Այսինքն հնարավոր է հարևաններին էլ տարած։ Ես շատ գիտեմ ովքեր են եկել։ Կանայք էլ են եղել, թե միայն համար։ Տեղյակ չեմ, եղբայր, հիմա քեզ ոնց է հարմար, ասա այդ ձև ասեմ։ Տեղյակ չեմ։ Բայց ինչի եք այսպես ագրեսիվ տրամադրված լրագրողների հանդեպ, հարցեր են տալիս։ Բացական։ Ոչ մի բան չկա այս պահին։ Ախր ես էլ չգիտեմ ձեզ ինչ ասեմ։ Դե ամեն դեպքում այստեղ եք եղել տարբերություններ։ Ես նոր մի քիչ առաջ եմ եկել, եթե մի քիչ առաջ գայիք, կտեսնեիք, որ մի քիչ առաջ եմ եկել։ Ես էլ լսել եկել եմ։ Մենք ստեղ չենք ապրում, հեռու ենք ապրում։ Անհրաժեշտության դեպքում մեկ բառով ասեմ։ Ես կխոսեմ անհրաժեշտության դեպքում, երբ գտնեմ հարմար, այդ ժամանակ կխոսեմ։ Այսքան բան, երեխեք։ Հիմա դուք էլ ձեր գործն եք անում, թողեք մենք էլ մեր գործը անենք, էլի։ Մենք էլ կանգնել ենք, որ բռնվենք, տենանք ոնց ենք բռնվում, էլի։ Այս ասֆալտին մի քիչ շոր, մի հատ շոր թռեք, որ պարգեմ գան բռնեն։ Որ շորերս գոնե չկեղտոտվի։